Քաջարան համայնքի ընտրատեղամասերը սահմանված կարգի համաձայն առաջին ընտրողներին ընդունել են առավոտյան ժամը 8-ից։ Մեր երկրում անցկացվող խորհրդարանական ընտրություններին այստեղ ևս քաղաքացիները ակտիվ են մասնակցում։ Ընդհանուր ընտրատեղամասը ունի 1584 ընտրող վերջի հաստատված ցուցակներով, որից 31-ը լրացուցիչ ցուցակով է ներառված։ Ակտիվությունը շատ բարձր է, բոլոր իրենց ընտրական իրավունքից օգտվում են, հենց ժամը 8-ից սկսված մենք ակտիվ աշխատել ենք։ Որևէ խախտում չենք ունեցել, ունեցել են քաղաքացիներ, ովքեր օգնությամբ են ընտրել թվով 6 հոգի։ Ընդհանուր առմամբ նորմալ բնականոն հունով ընթանում է ընտրությունները։ Քաջարանցիները նշում են, ընտրատեղամասերում որևէ տեխնիկական խնդրի չեն հանդիպել, ըստ նրանց, ամեն ինչ բնականոն հունով է ընթանում։ Ժամը 14-ի դրությամբ 35 կոտորակ 56 ընտրատեղամասում որևէ խախտում չի արձանագրվել։ Առաջացած որոշ տեխնիկական խնդիրներին տեղում լուծում է տրվել։ Հենց առաջին րոպեներից ունեցել ենք մարդկանց հոսք, ամեն ինչ նորմալ հարթ ընթացել է։ Ժամը 2-ի դրությամբ 1679 ընտրողից ունեցել ենք 766 ընտրող։ Ունեցել ենք նաև մարդիկ, ովքեր օգնության կարիք ունեին, օգնությամբ մասնակցել են ընտրության, ամեն ինչ հարթ է ընթացել, ոչ մի խնդիր չի եղել, խախտումներ չենք արձանագրել, տվյալ պահին չունենք ոչ մի խախտումներ, նորմալ ընթանում է ընտրությունները։ Անի Գրիգորյան, Տիգրան Թումանյան, Սյունիք, լուրեր։